18 հեմի հարգելի հետևողներ, կզրուցենք ցեղասպանագետ Սուրեն Մանուկյանի հետ։ Պարոն Մանուկյան, ես ուզում եմ մեր զրույցը սկսել Էրդողանի այսօր արված հայտարարությամբ, որով դարձյալ կասկածի տակ է դնում հայոց ցեղասպանության իրողությունը, որը ճանաչել է աշխարհը, նա հիմնազուրկ է համարել պահանջները Հայաստանի և հայ ժողովրդի սրան զուգահեռ իրողության մեջ։ Հայաստանի իշխանություններից հնչում են տեսակետներ, թե պետք է օրինակ ցուցակագրել ցեղասպանության զոհերին, պետք է փաստացի գիտական և գիտակցված մոտեցում ցուցաբերել հարցին։ Սա ինչ է նշանակում, կրկնել թուրքական թեզերը, թե այլ բան։ Դարապես միշտ ապրիլի 24-ին ընդառաջ Էրդողանը նման հայտարարություններ անում է, բայց ցավոք սրտի այս տարիվա հայտարարությունները որոշակիորեն տարբերվում են իրողությունների նկատմամբ, որովհետև այս տարվա հայտարարության մեջ նա նույնիսկ հղում էր կատարել Հայաստանի իշխանությունների վրա, ասելով, որ Հայաստանի իշխանությունները Փաշինյանը, նույնիսկ անուններ շեշտե, որ հասկանում է, որ այս հարցը պետք է այլ ճանապարհով տանել, որ պետք է անցյալը և ներկան տարանջատել և այլն, և կարծում եմ, որ սա է ամենացավալի թեզը, որովհետև միջև այն էլ ամեն տարի թուրքական ժողովրդականությունը այս ուղությամբ աշխատել է և տասնամյակներ շարունակ, բայց երբևիցե ինքը չի կարողացել հղում կատարել հայկական իշխանությունների, սա է տարբերությունը, թե չէ ամբողջ մնացած տեքստը դա նույն նախորդ տարիների կրկնությունն է և նաև ոչ միայն Տիրախը Հայաստանն է, նաև հայ ժողովուրդը ընդհանուր առմամբ, որովհետև եթե ուշադիր եք եղել, այնտեղ ինքը փորձում է տարանջատել Սպյուռք Հայաստան, ասելով, որ ցեղասպանությունը դա հաստորեն այն խավարն է, որը ստեղծվել է հայկական Սպյուռքի կողմից։ Եվ այս առումով իհարկե ցավոք սրտի մեր թշնամիները միգուցե իրենց կարծիքով գտել են այդ թույլ կետը, այսինքն Հայաստան-Սպյուռք հարաբերությունների ոչ այդքան բարձր մակարդակը այսօր, և փորձելու են ավելի խորացնեն հակասությունը։ Ես կարծում եմ, որ գոնե այս հայտարարությունը մի քիչ մեզ պետք է ավելի սթափեցնի, և մենք հասկանանք, որ այն ցանկացած քայլ, որ մենք անում ենք Հայաստանում, ցանկացած հայտարարություն, որ մենք անում ենք Հայաստանում, միանգամից մեր հակառակորդները և նաև ժողովրդականները վերցնում են և հետագայում միշտ օգտագործելու են մեր դեմ, այսինքն ցանկացած այսպես քաղաքական նպատակահարմարությունից ելնելով մի հայտարարություն, հայտարարության տակից մենք հետագայում տասնամյակներով աշխատելու ենք, որ դրա տակից կարողանանք դուրս գանք, դա է խնդիրը։ Պարոն Մանուկյան, Հայաստանի Հանրապետության իշխանությունները 2018 թվականից հետո մեկ անգամ չէ, որ ուղիղ, անուղակի ակնարկել են, որ իրենք մանդատ չունեն Սփյուռքի անունից խոսել ցեղասպանության հարցի վերաբերյալ, ակնարկել են, որ իրենք կամ ուղիղ տեքստով բացահայտ, հենց Փաշինյանը հայտարարել է, որ ինքը Հայաստանի Հանրապետության վարչապետն է, ոչ թե համայն հայության։ Հասկանալի է, բայց այդ մի այլ հիմար թեզել դա է, որ էլի այսպես Թուրքիայի կողմից է ներմուծում, որպեսզի բաժանվի մեր ազգի երկու մասի, որովհետև վերջին հաշվով պահանջատերը կամ ժառանգը, այլ նաև Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության բնակչության մեծամասնությունը ունի նախնիներ, որոնք Արևմտյան Հայաստանից են, ասենք իմ նախնիները Արևմտյան Հայաստանից են, հիմա արդյոք մեկը կարող է ինձ զրկի իրավունքից խոսելու, այսինքն այն տարածքներից, որը իմ հայրենիքն էր, ես կարծում եմ, որ իհարկե ոչ, և էլի ճիշտ զարմանում եմ մեր իշխանությունների, այսպես ուզում եմ մեղ բառ գտնեմ, հա, չիմացության վրա, կամ այն ճիշտ գիտեմ իրենք ում են խորհրդակցում, կամ ընդհանրապես իրենց խորհրդականները ինչ խորհուրդներ են տալիս, սա կամ միգուցե իրենք չունեն նախնիներ, ովքեր սերել են Արևմտյան Հայաստանին, և որ իրենք խոսում են, որ ցեղասպանությունը դա Սպյուռքի գործն է, ոչ, ցեղասպանությունը դա հայ ազգի ընդհանրական գործն է, Հայաստանի Հանրապետությունը որպես հայերի, հայ ազգի կազմակերպման, քաղաքական կազմակերպման բարձրագույն ձև, պետություն իրավունք ունի, ոչ թե իրավունք ունի, պարտավորություն է, պարտականություն ունի բարձրացնելու այս հարցը։ Հայաստանը որպես պետություն
ստորագրել է կամ միացել է 1948 թվականի ցեղասպանության կանխարգելման եւ պատժի մասին կոնվենցիային։ Այդ կոնվենցիան իր հետ բերում է որոշակի պարտավորություններ մեր պետությանը՝ թույլ չտալ ցեղասպանություններ, աշխատել կանխարգելողությամբ եւ աշխատել, որպեսզի պատժվեն նախկինում իրականացված ցեղասպանությունը։ Այսինքն մենք որպես պետություն, եթե նույնիսկ այսպես ենթադրենք մի պահ այսպես համակերպենք այն սխալ թեզի մասին, որ դա միայն Սպորտսյուրքի գործն է, մենք որպես պետություն, որպես Հայաստանի Հանրապետություն, այդ փաստաթուղթ դստորագրած պետություն պարտավորություն ունենք եւ մենք ընդամենը իրացնում ենք մեր որպես պետության պարտավորությունը։ Պամանոկյան, եւ վերջին հարցս, Արցախում ցեղասպանական գործողությունների ականատես եղանք ոչ միայն մենք, այլ ամբողջ միջազգային հանրությունը։ Չեղան համարժեք արձագանքներ, բացառապես հերթապահ հայտարարություններ, ինչ-ինչ ակտեր, որոնք այդպես էլ չիրագործվեցին։ Ինչ եք կարծում, երբ արժանիորեն կպատժվի ցեղասպան այդ ձեռքը, երբ Ադրբեջանը եւ թուրք-ադրբեջանական տանդեմը կպատժվի այն հանցագործության համար, որը կատարեց Արցախում նաև։ Նախ, որպեսզի ակնկալես հանցագործության պատիժ, պատժել, պետք է աշխատես այդ ուղությամբ։ Եվ ես ճիշտ ասած դժվարանում եմ հիշեմ, երբ է վերջին անգամ Հայաստանի Հանրապետության պաշտոնական, այսպես դիրքորոշման կամ հայտարարության մեջ այդ թեման հնչեցվել, այսինքն հնչեցվել Արցախում իրականացված ցեղասպանության թեման կամ ընդհանրապես այդ կատարվածը որակվել որպես ցեղասպանություն։ Ճիշտ ասած, գիտեք, մոտ այնպիսի տպավորություն է, որ մենք մի տեսանք մոռացել ենք, այսպես հանրայինորեն փորձում ենք չհիշել, խուսափում ենք այդ թեմայի մասին խոսել եւ հիշելուց, եւ դա նաեւ շատ դեպքերում հենց պետության կողմից վարվող քաղաքականության հետևանք է։ Պետությունը չի ուզում դա հիշի, պետությունը չի համարում է, որ այսօր դա ժամանակավրեպ է ամենայն հավանականությամբ։ Պետությունը կարծում է, որ գտնվում է ճնշման, արտաքին ճնշման տակ, եւ կարծում եմ, որ գտնում է նպատակավոր, դա նպատակարմար չի էսօր խոսել, բայց ամեն դեպքում եթե մենք չխոսենք այդ թեմայի շուրջ, այո, թեման կմոռացվի, որովհետև դա մենք ենք, որ առաջինը պետք է բարձրացնենք այդ հարցը, թեման տակ պահել։ Միգուցե կոնկրետ այսօր մենք շատ մեծ էսպես հաջողության հույսեր չենք կարող ունենալ, ելնելով աշխարհակաղակական զարգացումներից, երկելով էսպես աշխարհը համակած այլ թեմաների առատությունից, այսպես մեծ պետությունների այլ հարցերով զբաղված լինելով, բայց նաև պետք է հիշենք, որ աշխարհակաղակականությունը ինքը շատ փոփոխական երևույթ է։ Այսօր այս ձևի է, վաղը մեսօր կարող է ինքը շատ կտրուկ փոխվել, բայց որպեսզի դու պատրաստ լինես այդ կտրուկ փոփոխության ժամանակ ունենաս փաստարկներ, ունենաս հնչեցվելիք պահանջ, դու պետք է այսօր ձևակերպես այդ պահանջը, դու պետք է այսօր պատրաստ լինես ապագա զարգացումներին, եւ իհարկե թեման մոռացության չտաս, փաստաթղթավորես, փաստագրես, հավաքես այսպես շատ ավելի մեծ էքսպերտային կամ մասնագիտական հենք, իսկ դա փառք ասում ենք այսօր դրա պակասը չունենք, եւ ընդ որում ես խոսում եմ միջազգային շատ մեծ հեղինակություն վայելող էքսպերտների մասին, ովքեր իմ տպավորությամբ նույնիսկ ավելի շատ են խոսում հայ ցեղասպանության մասին, քան մենք։ Ես մի ամիս առաջ էի Միացյալ Նահանգներում, Մինեսոտայում, որտեղ կազմակերպվել էր գիտաժողով, մի ամբողջ գիտաժողով, որտեղ մասնակցում էին համաշխարհային մակարդակի ցեղասպանագետներ, ոչ հայեր, եւ հիմնական թեման Արցախում տեղի ունեցած ընդմի էթնիկ զտումներն է։ Այսինքն այս թեման, որը միջազգային ակադեմիական շրջանակների համար հետազոտության թեմա է, եւ այնտեղ գոնե ոչ ոք կասկածի տակ չի դնում, որ կատարվածը Լեովին համապատասխանում է 1948 թվականի ՄԱԿ-ի կողմից ընդունված կոնվենցիային, եւ կարծում եմ, որ հիմա մենք այդ փուլում ենք փաստաթղթավորել, իրավական հենք պատրաստել, որպեսզի հետագայում կարողանանք այս հարցը այսպես ներկայացնել եւ միջազգային դատարաններով կարողանանք այս հարցը օգտագործել քաղաքական ճնշման որպես գործիք։ Այնուամենայնիվ ես որպես ցեղասպանագետ համոզված եմ, որ ցեղասպանության իրականացնողի պատիժը անխուսափելի է։ Նա այն կարող է ուշանա, բայց այն, որ պատիժը անպայման հասնելու է, ես համոզված եմ։ Մի օրինակ ուղակի բերեմ եւ երևի սրանով ավարտենք։ Կամբոջայում տեղի ունեցավ ցեղասպանություն 1970-ականների կեսին, եւ միայն 2 տարի առաջ հիմնական կազմակերպիչներից երկուսը կանգնեցին դատարանի առջեւ։ Իրանք շատ ծեր էին, 80-ից նույնիսկ 90-ի մոտ մարդիկ էին, բայց իմ համար դա շատ կարևոր մի գործողություն էր, որովհետև դա ցույց տվեց, որ ինչ էլ լինի, ինչքան ժամանակ էլ անցնել, ցեղասպանության իրականացնողները ի վերջո պատժեն են դարձելու, եւ ես կարծում եմ, որ մենք պետք է այդ ուղությամ շարժվենք։ Շնորհակալ եմ։ Ձեզ եմ շնորհակալ։